Ce Suzum? Ce? Ce Suzum ne are, o va că este pungal. Ne va că să mar ac paharana. Vor eu uzum ez bațel. Te ies în ce muzum glav, gite. Ինձ հետ կրկիրա, թե դու ինձնից ինչ ես ուզում, ինձ սպասելիքներ ունես, ինչ ակնկալիքներ. Ես քեզ հետ բարեկամություն եմ ուզում հաստատել. Լևը քո թշնամինա, իսկ ես... Լևի որդին, ինչ ես չի խանգարում քեզ հետ բարեկամանալ. Եթե մտածում ես, որ ինձնից լավ դավաճան դուրս կգա, սխալվում ես. Ես իմ ուժերը չեմ թերագնահատում. Ինձ համախոհնել պետք չեն Լևի հետ պատերազմում. Իսկ ինչ ես դու Լևի հետ պատերազմում? Իմ պատմությունը. Հեղիկը նուշտ է մոնա? Ոչ. Եթե չի թեման, ու քո ասելով պատմությունը հինա, ուրեմն Սլավն էլ չկա այդ թեմայի մեջ. Սլավը կեղտոտ առնետեր, Լևի ձերքի տակ մեծացած. Բարերիկ մեր զգուշելի, Սլավին ես հարգում եմ, ինքի համար մեծությունը. Սլավը քո համար մեծությունը, որովհետև դու նրան չես ճանաչել. Նստիր! Դու ինչ չասես ես ինչ անեմ. Ինչիս դու այդ տղա, ուջում, կարոտել էի քեզ շատ. Արդողոմ մեծացել ես ոցկիս, հը? Վլադ, չես ուզում էր էխուն գրկես? Նենա գրկել ասել ինչ քանի ոք ովտի գրկենք. Հապես չես կարոտել էխուն? Լսի ոնց կարա մարդ չկարոտի իրա էխուն. Ոնց զարմացած եք, ես զարմանամ էլ է հասկացա, բայց դուք ինչ էիք զարմանում? Այդ ձեր գործնա չէ, այդ ձեր շնորհիվա, որ տղես բուժվել այսօր. Այո, ապաքինվել է, բայց դա շատ արագ ընթացք ունեցավ. Դրա համար էլ ասում եմ, որ զարմացած եմ. Ես նույնպես զարմացած եմ, քանզի իմ պրակտիկա ընթացքում այսպիսի հրաշքի կանատես չէի եղել. Այսինքն դուք տղուս ապաքինվելը հրաշք եք համարում? Նա շատ արագ ապաքինվեց ու ոչ մի խնդիր չունեցավ. Խնդիր նկատի ունեք տեսողության, լսողության հետ կապված այդ հարցերը? Հա, մենք սպասում ենք դրան, բայց փառք Աստծո, որ ամեն ինչ լավ ավարտ ունեցավ. Հա, բայց տղուս բնավորությունը ինչ-որ փոխվել է, ոնց որ ուրիշ մարդ է դառել. Դե, բժշկությունը այդ առումով անզոր է. Վայ, ինչ լավ այի Չարադանե ջան, ես էլ քեզ էի սպասում, սուրճը դրել էի, ամեն ինչ պատրաստել էի, մնում էր քեզ կանչեի. Բայց Վլադ ուրա? Մնաց երեխո մոտ, ուզում է հանգստանա. Հա, շատ ճիշտ է որոշել. Հիմա իրան պետք է հանգստանալ. Հետո նկատեցի մի տեսակ անհանգիստ էր, հա? Արտաճուր կտաս. Լավ չես գում քեզ? Ասեմ, սիրտես կպայթիր, որ չասեմ։ Ախ, Հրայի Ադանեջան, հիմա ձեր երջանիկ կյանք սկսելու ժամանակն է։ Հիմա դուք պետքա ձեր Մեղրամիսը վայելեք, ես ինչ ավիճակդ։ Հա, սխալ բան ասեցի։ Մարտա, հա, դու Վլադի լավ ես ճանաչում։ Ինչ ես հարցնում։ Դու իրա մեջ փոփոխություն չես նկատել։ Ինչ բան փոխված չի իրա մեջ։ Ադանեջան, ախր, ամուսնությունից հետո բոլորն են փոխվում. Մինչ ամուսնությունը բոլորիս թվում է, թե այդ ամեն ինչը հեքիաթի նման, գեղեցիկ կյանք է սպասվում. Բայց հետո արդեն ամուսնությունից հետո այդ հեքիաթն եք փնտրում ու չեք գտնում. Դու այդ ամեն ինչը դրան վերագրի։ Դու ինչ ճիշտ չհասկացար։ Շատ էլ ճիշտ հասկացա։ Լսիր տես քեզ ինչ կասեմ։ Իմ կյանքի փորձը ինձ թույլ է տալիս, որպեսզի ես քեզ խորհուրդներ տամ։ Վայելիր ամուսնությունդ։ Տնաշ են,
Սկի առաջին գիշեր չես ունեցել։ Մարտա։ Ինչ, սխալ եմ ասում։ Ամաչելդ որնա։ Ոյ քեզ բան, մեծ մարդիկ ենք արդեն։ Այն Խորենն ու Կարմենը, ով գիտի, այնքան քնեցին արտնացան, որ հիմա հղիացել է Կարմենը։ Ո՞նց։ Կարմենը հղի է։ Բայց՞ա։ Խորենից։ Կապված ինչ տելերով գլուխ չեմ անում, բայց գումեմ, որ կապված են, որ բոլորով իրար գիտեն։ Եթե չի մանային, սրամատ չեր լինեն կնաչարը խոսը համար նովինց մայրը համարվում։ Հլո, հլո, I'm listening. Ալո, ժանում եմ։ Ով? Չեմ կարծում, որ իմ անունը ձեզ ինչ-որ բան կհուշի կնրեք։ Սելիքը շատ է, շատ։ Ես ինձ դեռ պատրաստ չեմ։ Ես պատրաստ չեմ։ Ասում ես ոնց ա լինում կռիվը, ոնց կարա լինի կռիվը, ամեն ինչից էլ կարա կռիվ լինի, մարդու մտքին տեղ լինի։ Դուք եք սարքել կռիվը։ Վայ, քնիշ ջան, ես ինչ ես ասում, բա իմ նման հանգիստ մարդուց կարելի ա նմանատիպ բաներ սպասել։ Հա։ Հա, լուրջ եմ ասում, ես դաժե ոնց ասեմ քեզ, իմ թշնամիներին, իմ հակառակորդներին չեմ նեղացնում, հասկանում ես։ Բայց բոլոր ներկաները ասում են, որ դուք եք կռիվը սկսել։ Պարոն Հովսեփյան, դուք ինձ նման պարզ մարդուն թողած, հավատում եք նմանատիպ սրիկաների ասասներին։ Ինչի՞ ծագեց վիճաբանությունը։ Գիտես ոնց, քեզ մետ լավ բան կասեմ, դի քեզը պետք կգա, ես ճոգել եմ, ես կյանքում պետք չի շատ բարի լինել։ Փաստորեն դուք ձեր բարության արդյունքում եք տուժել։ Այո, այո, այո։ Բանակում ծառայել եք։ Բայց այդ ի՞նչ կապ ուներ, քեդիչ ջան։ Դուք մենակ պատասխանեք, ծառայել եք թե ոչ։ Դե, ասենք թե ոչ։ Ինչի՞։ Դե, որովհետև հիվանդ տղա եմ, կարամ ու չծառայեմ։ Ինչ հիվանդ ես։ Ես ինչ ես ասում, դու մի հատ էլ ինձի նայի, որ ես սաղլամ տեղ կա, սաղվարի գնացած է։ Բայց տեսքիցը չէի ասի, լավ էլ առողջ տեսք ունես։ Հասկանում եմ, տեսքս ասենք սիրուն ակուրատնի, սիմպատիշնի, ակնված, մակնված, բայց տեսքը խապուսիկ մոմենտացավոտ տանը։ Հասկանում ես։ Դու երևի ոչ էլ սիրել ես ինձ, եթե սիրեիր, այդքան շուտ նոր սեր չէիր գտնի, նոր սեր չէիր խաղա, իսկ իմ սերը, իմ զգացմունքները ավելի ուժեղ ու կայուն դուրս եկան։ Ուրիշի հետ քեզ տեսնելով հասկացա, որ դեռ սիրում եմ, դեռ տանջվում եմ, որ դեռ կաս ինձ համար։ Բայց փոխվել էիր, պահված կտեր փոխվել, դու ուրիշ էիր Հենրի, ինձ նայող քո աչքերը ուրիշ էին, դրանցում չկար այն սերը, որը առաջ այդքան ակնհայտ էր, այդքան տեսանելի։ Ինչ էի մտածում, երբ սիրարվում էի քեզ։ Ախր դու քեզնից բան չէիր ներկայացնում, այսօր դու ինձ անգամ զզվելի էիր, կամ էլ աղբորդ շողքն էր ընկել վրդ։
Փոխվել ես, Լև։ Չէ, չեմ փոխվել։ Վերաբերմունքս եմ փոխել։ Գուցե։ Առաջվա նման չես հրամայում։ Հարազատ մարդու համար ինչ էր ասես, որ չես անի։ Հետաքրքիրը, Ալիկը քեզ համար ինչ զողողությունների կգնար։ Վալերիկ, արի դու այդ ամենի թարգը դու։ Ես չեմ եկել այստեղ քեզ հետ Ալիկի քայլերը քննարկելու։ Լավ։ Ինձանից ինչ ես ուզում։ Ինձ պետքա, որ դու օգնես ինձ Ալիկին ազատել։ Ծիծաղս գալիս է, գիտես, որ ինձ ամենակարող եք պատկերացնում։ Գիժ ու անճար չխաղաս, Վալերիկ։ Ես գիտեմ, որ դու կարող ես։ Բայց Ալիկը արդեն բերդում է։ Բայց ունի լավ փաստաբան ու առողջական լուրջ խնդիրներ։ Այնպես որ կոպես թափով մարդու խառնվել է այդ գործում, հաստատ կարող ենք լավ արդյունքների հասնել։ Ես այդ կարծիքին չեմ։ Իսկ ես այդ կարծիքին եմ։ Ու դու էլ պիտի լինես այդ կարծիքին։ Ու պիտի այնպես անես, որ մենք այդ դատը շեղենք։ Թե չէ, ինչ։ Ոչինչ։ Ես քեզ չեմ ահաբեկում, պարզապես առաջարկում եմ ինձ օգնել։ Դիմելու ձևը արդեն հետաքրքիր։ Հիմա ես ինչ հասկանամ դրանից, դու դեմ ես, թե արդեն կողմ ես Ալիկի։ Պարոն մարդկանց հարց տվող ջան, ինչ եք կպել իմ բանակ գնալ, չգնալու, համ էլ արդեն ուշ է, ժամը, կանից նա, ութն է, ես պետք է հիմա տունը լինեմ արդեն։ Հիմա էլ ես չեմ հասկանում, հիմա այ մարդ ես եկել եմ բային կամա, թե քաղմաս։ Չասացիր կոնկրետ ինչ հիվանդության համար ես ազատված բանակից։ Ես ինչ ես ասում այդ ցավը տանեմ։ Ինչ հիվանդություն ուզես կբռնես վրես, բայց ես քեզ մի հատ ուրիշ բան կասեմ։ Լսի, դու երևի չես իմանում ես ով եմ։ Դու գիտես ես ում տղեն եմ։ Չէ, որ իմանամ ինչ որ ինձ բան կասի կամ ինչ որ բան կտա։ Դե աճեցը մարդ կուղարկի, կգանք ես կտենամ։ Բայց ինձ պետք չի տենալ։ Ոնց պետք չի, այսօրում չեմ նա, ով էլ բողը ծակել, մերնեմ կյանքիտ։ Մատ հետ կաշվի նստի տեղըտ։ Ես սաղ ջոգում եմ, դու տենց տրախով կեք մի աղա, ես կարքին տղեմ, լավ է աբրածում եմ։ Ես կեզ ընդհամենը մի բան կասեմ, նենցավոր հերս էլ, մարդկանց լավության տակից դուս ա գալի, մենք ամեն ինչ ջոգում ենք, մնում ամենք իրար ճիշտ հասկանանք։ Ջոն, խելոք, այ խելոք։ Ավա։ Ունա ուզում գնայ, բայց անհանգիստ էի, ասում եմ, թե պետք խոսեմ նրան։ Լավ ես։ Լավ եմ, Ջան։ Լավ եմ։ Լավ ես, թե դու ինձ ես ասում, որ ես հանգիստ եմ։ Չէ, Ժան, լավ եմ, հո չեմ խաբում։ Նորմալ է ամեն ինչ։ Հա, Ժան, նորմալ է ամեն ինչ։ Մերսի, որ անհանգստանում ես ինձ համար։ Եթե հանգարց դա իրան վատ պահի, անպայման ինձ զանգի, լավ։ Ամեն ինչ նորմալ է, Ժան, դու հանգիստ եղ։ Պետում էիր հանգստացնում։ Ես կլինի ինքը կսանք։ Ձայնը չբարձրացնես, Վլադ։ Ինչի վախենում ես ձեներից։ Ես չէ, բայց երեխին կվախենա։ Ո՞ւմ հետ է իր խոսում։
Ոչ մեկի։ Ոչ մեկը թազա անուն, հա՞։ Վլադ մնացել էր զանգերը ստուգեիր։ Ժանոյին ուրիշ ձև ոչ մեկ են ասում, թե դու ինձ լրիվ էի տեղ ես դրել։ Քանի կար ինձ հույս էի տալիս, ասում էի, որ ամուսնանա, կմոռանամ, կհանեմ գլխիցս պես չեղավ։ Չստացվեց։ Երբ ես զգում եմ, որ նա երջանիկ չի, չեմ կարողանում հանել նրան գլխիցս։ Ես մի պահ հավատացել էի, որ դա կկարողանա երջանկացնել Ադանեին, ու դա օգնել էր ինձ դուրս գլխավից։ Բայց հիմա շատ պարզ տեսնում եմ, որ երջանկություն չկա, մենակ տանջանք ու ցավ դա կարողանում պարգևել։ Իսկ ես ինչքան էլ համոզեմ, ինձ չեմ կարող հանգիստ մի կողմ քաշվել ու ձևացնել, թե ոչինչ չեմ տեսնում, ոչինչ չեմ զգում։ Մնում էր, որ ինձ վրա ձեռը բարձրացնեիր։ Ստիպեցիր։ Վլադ, երեխումը չգոռաց հանկարծ, որ չգաս ինձ։ Ոնց մոտ չգաս ինձ։ Ես ինչ թազա բաներ եմ։ Վլադ, չփորձես ինձ մոտենալ։ Ես վախենում եմ քեզնից։ Ինձնից ես վախենում։ Դու այդ բանը չպետք է ասեիր, որովհետև դու իմ կինն ես։ Չպետք է ինձնից վախենաս։ Վլադ, ես հիշում եմ, թե մենք ով ենք իրար, բայց դու ոնց որ մոռացել ես, թե ինչ խոստում տվեցիր եկեղեցուն։ Չեմ մոռացել իմ հրեշտակ։ Այսօր մեր առաջին գիշերն է լինելու, վերջապես։ Արի վայելենք այդ գիշերը, չնեղացնենք իրար։ Վլադ, երեխուն տանեմ իր սենյակ, ահամ էլ պիտի կերակրեմ։ Երևի ես եմ մեղավոր, որ դու այդքան զանգում ես Ժանոյին, որովհետև գիտես, ես իմ ամուսնական պարտականությունները չեմ անում, եկել է սխալները ուղղելու ժամանակը։ Ինչի, հաջելի չի։ Ներվայնացած եմ։ Դե ես նկատեցի քո վիճակը, դրա համար էլ ուզում եմ մերսեմ, որպեսի դուրս գաս այդ վիճակից։ Չէ, դա ինձ չի օգնի, ինձ ոչ մի բան չի օգնի, մինչև ես իմ խնդիրները չլուծեմ, չեմ հանգստանա։ Իսկ ինչ խնդիրների մասին է խոսքը։ Ես ոտից գլուխ խնդիրների մեջ եմ, իմ երկու տղերքը ինձ համար արդեն մեծ խնդիր են։ Երևի Ջուլիի մասին էլ ես մտածում, չէ։ Ես համոզված եմ, Ջուլին Խորենի հետ է։ Իսկ Խորենը։ Ինչ։ Դե ես չգիտեմ, արժի ընդհանրապես այդ մասին քեզ հետ խոսել, թե ոչ։ Լսի, ոնց եմ զզվում ես ձևականություններից, եթե մի բան ունես ասելու, պարզ ասա, ինչ կա։ Կարմենը հղի է, ես էլ էի շոկի մեջ։ Ես հիմա կգժվեմ։ Պատկերացնում ես, դե երբ են հասցրել։ Ես կսպանեմ։ Ում, որ մեկին առաջինը, Խորենին, թե Կարմենին։ Խորենին սպանելու համար նախ նրան գտնել է պետք։ Հաճիշտ է, ինքը շատ խորհրդավոր ձևով կորել է, անհետացել է։ Կարմենը հղի է, իմ տղուց, Խորենից, քանի կար Վլադից, հիմա էլ Խորենից։ Ասում ես էլ Ադամ, լկտիությունն էլ էլի չափ ու սահման ունի։ Ես պիտի գտնեմ Խորենին։ Մի բան ասեմ, Ադամ, բայց Վլադն էլ է փոխվել։
Հնենց չի, որ նորություն ասեցիր ինձ։ Ուտենց Հոպար ջան, չես պատկերասնի ոնց նեղվեցի, բարերով էլ ասեմ չես պատկերասնի, թե ինչ մանթոնգա, մանթոնգա գնա գալիս եմ։ Դարձել ես անկառավարելի։ Կարող չխառնվել, ինչքան էլ համոզեմ ինձ, որ ամուսնացած ես, որ ես իրավունք չունեմ խառնվելու, մեկը չեմ կարող անձամբ իպես կողք քաշվել ու ապրել, անտարբեր լինելով քո ցավին։ Հոպար ջան, պապան սաղդը գժերիները արել է, սաղին պերանները փակել է, ինձ չէ էլի, որ իրանք չգիտեն, որ ես հիվանդ եմ ու բանակի բան չեմ։ Դե հիմա էլ, Հոպար ջան, որ գիտեն պապան բռնված է, նեղության մեջ է, որտեղից գիտեն։ Հոպար, դե այսօր սաղ քաղաք խոսք հասցնող են, ինձ չէ էլի, պապան է կորած տղա է, պապայինը սաղ քաղաք գիտեն։ Իմացել են, բռնվել է, բերանները սրբել են, մոռացել են ինչ արվել, ոնց արվել, տենց ընկել են հետևիցս։ Կարճ, ինչ է ուզածդ։ Ոնց Հոպար, աղբորը տղում ուզում են սարքեն առողջ ու ուղարկեն բանակ։ Այ, ինչ, ինչի դու առողջ չես։ Այ Հոպար ջան, բա մի ժամա ես եմ պատմում, պապան սաղդը վիժերիները արել է, որ ինձ հիվանդ հանի։ Հասկացա, հիմա ուզածդ ինչը։ Դե որ չթողես էլի աղբորը տղում տանեն բանակ։ Ինչի, դու ումից ես լավը, գնա ծառայի։ Հոպար ջան, ճիշտ ես ասում, ես ոչ մեկից էլ լավը չեմ, սաղս էլ հավասարենք, այ ես էլի կգնամ կծառայեմ, պրոստը… Պրոստը ինչ։ Դե ոնց որ, Հոպար ջան, հիմա ես եմ մեր ընտանիքի գլխին կանգնած, ես եմ մեր ընտանիքի ընտիրություն անում, դու պատկերացրա, որ ես էլ չլնեմ իրանց վիճակը։ Այսինքն հիմա քո պատկերացմամբ այդ ընտանիքին դու ես ընտիրություն անում, դու ես ընտանիքի գլուխ կանգնած։ Դու ինձ թերագնահատում ես, ես որ չլնեմ այդ ընտանիքը կքանդվի։ Լսի այդ դուռակ, ձեր ընտանիքից արդեն բան չի մնացել, ու այդ ընտանիքի համար մեկ թշնամին դու ես, դու ես այդ ընտանիքը քանդում։ Հոպար, նեղացնում ես։ Հերդ բերդ հանգ է, փոխանակ խելքդ գլուխդ հավաքես, ձերոնց էլ խելքի բերես, սա օրը քաղմասներում ես քարշ գալիս։ Հոպար, ես ո պրոստը քաղմաս չեմ ընկել, ասեմ իմանաս ինչի եմ ընկել, էն գիտես եմ պապա ընկեր եմ Վալերիկ են քյաչալոն, դրա տղեն է կավրաստվավ ընկերության մեջ, կռոգի մեջ ուզում էր աղբորը տղում խայտառական էր, էն ես նրան նենց հասցրեցի, որ ջոգի, որ չի կարելի տենց, գրամ էլ պատճառը ամենամեծ պատճառը Հոպար ջան, քրոջս պատիվն էր։ Դու լսի հերիքա կապիկություն անաս, ինձ քո կյանքի մանրամասները լավ ծանոթ են, ամեն ինչ գալիս ու հասնում է ինձ։ Սխան են հասցնում։ Բոլսի այդ դուրակ, հերդ բերդում է ու վիճակն էլ ծանր, փոխանակ խելքդ գլուխդ հավաքես ու հասկանաս, ոնց կարելի է փրկել այդ մարդուն, դրել իրա փողերն ես քո կայֆերով ծախսում։ Դե տեսի էլի Հոպար, այդ որ հորդ փողերը տենց քամ ունես տալիս, կարողանալու ես հետո աշխատել, հա, ոնց ես պահելու ընտանիքդ։ Ես ինչ ես անում Հոպար, լաց հասնում ես։ Դու լաց չես լինում է, ու սուտի դերասանություն ես անում։ Հոպար քեզ մի հատ խնդրելու բան ունեմ, տերեղի էլի մեզ, ես քեզ երդվում եմ, ինձ խելոք կպահեմ, ճշտով կշարժվեմ, դու ոնց ասես նենց կանեմ։ Հա, հա, երդվում եմ, օրս արի Հոպար։ Երդվել պետք չի, բայց անելու ես էն, ինչ ասելու եմ, դրանից հետո նոր կզբաղվեմ քո բանակի հարցերով։ Ասում եմ, կարող է Հոպարս որոշել է, որ իր աղբոր տղեն էլ տնից դուրս չգա, ենթարկվի տնային կալանքի։ Չէ, Հոպարդ քեզ ավելի հեշտ բան է առաջարկում, պիտի գնաս աղբորդ ձեռքը սեղմես ու հարազատանաս հետը։ Ինչ աղբեր Հոպար։ Հերդ քան տղա ունի։ Մի տղա ունի, եթե ես եմ Հոպար։ Պաստորը սխալ գիտես, երկու տղա ունի հերդ,
Ու ասեմ, որ այն մեկը ավելի հաջող է։ Պիտի գնաս սոսի մոտ։ Ոնցոր լավ ծարավ է իր։ Եթե ես ես տեղեմ, դու էլ պիտի ես տեղ լինես։ Սպասում եմ։ Վլադ, երեխուն տանեմ քնացնեմ, հա ես։ Քնացնես։ Հա, հա Վլադ, տանեմ քնացնեմ գամ, անհանգիստ էլ է։ Ճիշտ անտար քնացրով, որ մեզ չխանգարի։ Հա, որ չխանգարի, դե գնա, գնա, չէ? Շատ ես ինձ սիրում։ Ես եք ես։ Ես եք ես։ Ժանո, ես եմ։ Ուզում էի զանգեի, մտածեցի կարող է տեղը հարմար չլինի։ Վերջ, Ժանո։ Վերջ։ Ես հանձնվում եմ։ Ես իրա կողքին մնացողը չեմ, Ժան։ Դե արի մի ասա, այդ անասունը հիմա ի՞նչ արեք ես։ Ժանո, կարաս օգնես ինձ։ Այլի օգնեմ, ասա ո՞նց օգնեմ։ Ժանո, ես ուզում եմ տանից դուրս գամ, բայց չգիտեմ որ գնամ, որ ինքը ինձ չգտնի։ Դու դուրս արի, մնացածը քո գործը չի։ Դուրս արի, ես գալիս եմ քո հետևից։ Կգամ այդ տուն ու քեզ կտանեմ։ Հասկացա։ Ումի դու ինձ ի՞նչ ես լսեցնել տալի որ։ Ես քեզ ընդամենը իրավիճակին եմ ծանոթացնում։ Որ այդ քիչն իրավիճակն է նա, որ դու լավ էլ ծախվել ես։ Ես չեմ ծախվում, Պալաչ։ Դու հենա տենում եմ էլի։ Դու մի հատ ցենց արի խառնվել ես իրար։ Ես չեմ խառնվում։ Այդ Լևն է խառնում։ Իսկ ես ինձ։ Հա, դու քեզ լավ ես դու, չէ՞։ Իրավիճակի տերն ես դու։ Սխալ ես մեկնաբանում։ Ստոպ, ես շատ էլ ճիշտ եմ մեկնաբանում։ Այդ դու վախենում ես ճշմարտությունն ընդունելուց։ Եթե ես ծախվեի, հենա ալիկին կծախվեի։ Սակայն ի՞նչ տարբերություն է Լևը թե ալիկը։ Երկուսն էլ լավ փող ունեն։ Չնայած Լևի խաթրից դուր չգալը իր դրական կողմերներում։ Լևը խնդրել է օգնեմ, որ դա տշահեն։
Բա ես չէի իմանում, որ դու նաև դատավոր ես։ Իզուր ես ինձ թերագնահատում։ Դա, համի, ալիկը երբ է ազատության մեջ ընելու։ Բալաջ։ Դե բա իմանանք էլի, իմանանք երբ ազատվելու, երբ գժվելու, երբ մեր ճանին ընկնելու։ Դե կես կարող ա բան չասի, բայց ինձնից կուզենա վրեջ լուծի։ Ես Լևին ոչ մի խոստում չեմ տվել։ Ու դու միշտ ապի դեպքերի ընթացքը զարգացնել։ Էլի գող շնորհակալ եմ, ախպեր, որ նախորդ զգուշացիր Ալիքի ազատման մասին, որտեղ ես պետք է իմանայի, որ կարողանամ պաշտպանել իմ դստերը։ Ալիքը այս օրեկոց ազատության մեջ չի լինելու, որ դու էլ մտածես ընտանիքդ պաշտպանելու մասին։ Ես հույս ունեի, որ մենք անդավաճան կաշխատենք։ Բայց ուսախապարես իր, Վալերի Սերգեյիչ, ուսախապարես։ Ադանե, Ադանե, կսպանեմ, ես ուզում ես մտել աչի։ Հա, ինչ է եղել, ինչ ես զենդ գլուխդ կսել։ Կնի կսուրա, ինձ ես հարցնում։ Բայց ուր պետք կարինի Ադանեն ես գիշերով։ Դու ձեր ննջարանում նայել ես։ Հա, լուրջ։ Հա, լուրջ, այդ դու ես զարմանալու բան ասում։ Ես գիշերը ուր պետք կարինի Ադանետ։ Որ իմանայի ուրա, ման չեի գա։ Ձենդ։ Հա, վախենում ես ձեներից։ Տանը երեխեք կան քնած։ Դու ես թքած ունեմ, է։ Ինձ իմ կնիկն է հետաքրքրում։ Մնում են ես կես քշերին կնիկս վրիցս թռներ։ Մի հատ քեզ կարքի հրավիրի։ Ինձ կյանք մի սովորացրեք, կարող գնաք քնելու, դավայ։ Ձենդ։ Կարաս բացատրես ինչի համար։ Որովհետև չափելը դրանի վանցել ես։ Ой, լավելի Ադամ, խնդրում եմ, տղան նորադուրս գրվել հիվանդանոցից։ Պետք չի։ Տես, դաժե սիլուիտը հասկանում, որ ինձ չի կարելի խփել։ Այսա շատ տեղին էր, ապրես Ադամ։ Դու պիտի հասկանաս, որ ես հորս սիրուհին չեմ, հասկացա՞ր։ Ու ինձ էլ պետք է քաղաքավարի վարվել, որովհետև ես ձեզ հետ շատ բարի եմ գտնվել։ Մարտա գնալերը, ես Վլադի հետ խոսելու բան ունեմ։ Ես քո հետ խոսալու բան չունեմ, ես պետք է իմ կնգան գտնեմ։ Ես արդեն սկսում եմ հասկանալ, թե ինչի է այդ աղջիկը այդ քայլին դիմել։ Դե որ այդքան հասկանում ես, ասա ես էլ հասկանամ։ Ես ոնց որ այդքան էլ տեղյակ չեմ ես ամեն ինչից։ Դու անտանել ես դարձել։ Ու այդ աղջիկը շատ հանգիստ կարող էր հեռանալ քեզնից։ Իմ կնիկը իմ վրից չի կարա թռնի։ Հասկացա՞ք։ Բայց Ադանեի համար անհանգստացա, գիտես։ Որ դու ինձ ստռնես, հա՞, վրից ստռնես, քթիս տակից։ Հլը մինչև լույս չհայտնես, տես քեզ ինչ կանեմ, մասերի կբաժանեմ։ Դե ինչ ես անում։ Եկել եմ մոտը տախբերես։ Ինձ թվում է նորմալ է, որ ես զարմանամ, որտեվ մենք իրար տալ առնելիք չունենք։ Հասկանում եմ քեզ, բայց ես այս անգամ լրիվ լավով եմ եկել։ Չէի սպասում քո գալուն։ Ու նենց է իմ համար լրիվ մեկա, դու լավով ես եկել, թե վատով։ Սոս ջան, դու ուղի ես քեզ տենց պահում։ Ես չեմ եկել քեզ վիրավորելու ու նվաստացնելու։ Պաստորեն, քեզ այսքան վաղ տվածել է, որ դու ինձ նվաստացրել ես, հա՞։ Հիմա ով չի սխալվում, որ… Լսի, ապեր ջան, կարող է դու եկել ես, թե տենց լավ տերյուկներ ես արել, քեզ տվածել է, լավ բաներ ես անում, ինձ է նվաստացնում ես, բայց քեզ հանկարծ չթվա, որ դու կարաս ինձ նվաստացնես։ Սոս, դու չես ճգում, որ ես լավ եմ եկել։ Չի երևում իմ պավիձենից, ես վրա տալիս, չէ՞ կարա իր հետ խոսանք։ Իզուր ես եկե, քո գալուն ոչ մեկ չեր սպասում։ Իմացել եմ, որ Մամաթի Վանդա եկել եմ քեզ պատերշկա անեմ։ Հաու, դեն զարմացած մինայի։ Տղեն եկել է պատերշկա անելու, հա՞։ Չես հավատում։ Գնա էլի ապեր, գնա։ Խի, չենք կարա մենք նստենք տղավարի, իր հետ խոսանք, հասկանանք իրար։ Քել մի անգամից փորացավ դասը, տարա դե
Naturi eli, martum lau ves motica num ci anstum, vata ves motica num ci anstum. Hai hima vonzi, princi. Ce ghidem es lavov galut ta kinșca? Tu beți avea lava în zniți herumenas. U toh cu amar meglini meres inci vici acum. Atenți, au rămân. Ha, hens atenți. Ueles tandărane motic ce gas. Voci lavov, voci vatov. Parza chesta. Michel Knasen. Կողքին արթնանալ ու սա տեսնել։ Անց որ դրախտում լինեմ, չեմ հավատում, որ իրար հետ ենք ապրելու։ Իսկ կարող ա դու ինձ ուտացնես։